Давай, давай, давай. Вопрос господину Мирзояну. Հարց պարոն Միրզոյանին։ Официальный Ереван, как Պաշտոնական Երևանը առնվազն մեդիա մակարդակում հայտարարում է, որ экономическую интеграцию с Европейским Եվրոպական Միությանը տնտեսական ինտեգրման կուրս է որդեգրել։ Ընդ որում Եվրոպական Միությունը բավական թշնամաբար է վերաբերվում Ռուսաստանին, սակայն Հայաստանի առևտրաշրջանառությունը Ռուսաստանի և Եվրամիության հետ եթե դիտարկում ենք, Հայաստանի ինչպես հիմնականում Ռուսաստանի և Եվրամիության հետ, ինչպես Հայաստանը պատրաստվում Եվրամիությանը անդամակցելը համադրել Եվրասիական տնտեսական միությանը անդամակցելու հետ։ Ես կփորձեմ հիմա կոմպենսացնել մեր ողջ ծախսած ժամանակը և առնվազն պատասխանս կլինի շատ կարճ, բայց ոչ ուրեմն պակաս հարգանքի պատճառով լրագրողի կամ հարցի նկատմամբ, այլ որովհետև այդ հարցի պատասխանը իրականում շատ կարճ է։ Հայաստանի Հանրապետությունը Եվրոպական Միությանը անդամակցության հայտ չի ներկայացրել, այդ ուղղությամբ բանակցություններ չեն վարվում և ըստ այդմ հարցը, որը կարող էր ծագել այդպիսի զարգացումների պարագայում, տեղին չի և չեմ կարող այդ սցենարի վերաբերյալ դատողություն հայտնել։